bine să cred și... De când roșii de chestii? Iar că nu vă știu că spiți atențele a Ghilecar, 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 Facebook, de մենք բոլոր տեսանք ընդհանուր ծրագիրը բոլորին էլ դուր էր գալիս գեղեցիկ է ու բոլորն էլ սպասում էին որովհետև արդեն այս դպրոցը տեսակ քանդված է ու արդեն ասել էին որ դեկտեմբերին պետք է վերջանա շինարարությունը ու կարող են տեղափոխվել սպասումները մեծ էին բայց շինարարությունը կանգնեց ու էլի հուսկան կսկսեն բայց արդեն էլ չկա Ֆիզկուլտուրա չենք անում, դասարանը ուղղակի նստում ենք ու զբաղվում ենք մեր ցանկացած ինչ-որ բանով։ Մեր դպրոցի ֆուտբոլի, այդ բասկետբոլի բոլոր գնդակները շատ ամխիթար վիճակում են գնում։ Ո՞ր միայն գնդակները։ Ֆիզկուլտի դահլիճը շատ վատ վիճակում էր, միջակայքը դիմա բնդարանից չկա։ Այս դպրոցում այդքան լավ պայմաններ չկա, որ մենք սովոր ենք, որովհետև այն դպրոցը իմ կարծիքով ավելի լավ կկառուցվի և այնտեղ ավելի հաճելի կլինի սովորելը և ավելի լավ կլինի։ Անցած տարվա 12-րդ դասարանցիները հույս ունեին, որ իրենց վերջին զանգը կանցկացնեն նորակառույց դպրոցի դահլիճում։ Այս տարվա 12-րդ դասարանցիները հույս չունեն, որ կանցկացնեն, ավելին եկող տարվա 12-րդ դասարանցիները հույս չունեն, որ իրենց վերջին զանգը կանցկացնեն նորակառույց դպրոցի դահլիճում։ Եթե մոտիկ չլներ, միգուցե այդքան ազդեցություն չունենալ մեզ վրա, բայց հենց կպածա ու պատուհանները, բոլոր դասարանների պատուհանները նայում են դատարկ շին հրապարակին, որտեղ ոչ մի շարժ չկա։ Երեխաները հաճույքով գնում էին Պարի խմբակ, ունեին դահլիճ, հիմա դահլիճ չունեն, այդ Պարի խմբակի հնարավորությունը չունեն, սպորտային խմբակների առկայությունը խիստ անհրաժեշտ է գյուղում։ Ու այս առումով տեսնեք ակնկալիքներ ունենք, բայց շենքային պայմաններ չունենք։